Բարի օր բոլորին, ուրախ եմ, որ շարունակում եք մեզ դիտել։ Այսօր ունենք մի հրաշք անձնավորություն մեր սրահում, որ պարգևեց մեզ այսպես սիրուն տրամադրություն մեր ումայի գույների մեջ։ Գեղեցիկ ծաղիկներ, գեղեցիկ աղջկա կողմից։ Մեր հյուրը այսօրվա Սոնան է, Digital Vibe by Sona բրենդի հիմնադիրը, որը ստեղծում է այսպես տրամադրություն Երևանում։ Երևանցիների համար եւ բոլոր նրանց համար, ովքեր սիրում են մեր Հայաստանը։ Կուզենայի, որ Սոնան ավելի շատ պատմի մեզ իր մասին, իր բրենդի մասին, ոնց է եկել այս գաղափարին, ինչ ճանապարհ է անցել, իր մասին առհասարակ։ Նախ ուզում եմ Սուսաննա ջան ասեմ շատ շնորհակալություն հրավերի համար, հուսամ այսօր հետաքրքիր զրույց կունենանք, մարդկանց կկարողանեմ ոգեշնչել պատմությունով, որպեսզի իրանք էլ ինչ-որ բաներ էլ իրենց համար գտնեն, ոգևորվեն, հա։ Ինչ վերաբերվում է բրենդին, միանգամից ասեմ, որ ես բացարձակ ձեռքի աշխատանքի հետ կապված շատ հեռու մարդ եմ, բացարձակ կապ չունեմ, թե արվեստի հետ, որպես նկարել, չգիտեմ, թե կարելու հետ, մի խոսքով, բայց այնպես ստացվեց, որ արյուտես, այս բոլորը իմ ձեռքի աշխատանքներն են, թե նկարները, թե արդեն պատրաստի պրոդուկտը։ Պրինտերը, բոլորը, Սոնան ինքնուրույն է ստեղծում։ Հա, նկարում եմ ինքս, հիմնականում iPad-ի վրա, pencil-ով, բայց ամեն ինչ սկսել է պոստերներից, հա, ժամանակին, ուրեմն պոստերն, ի սկզբանե ոնց որ աշխատանքի հետ կապված, ես UI UX դիզայներ եմ, վաղուց վեբ դիզայնով եմ զբաղվում, ու եկավ մի պահ, չգիտեմ ինչի, այսինքն գիտեմ ինչի, բայց չմանրամասնեմ, հա, աշխատանքի հետ կապված չի կարողանում գտնել, տենց կարճ պերիոդ էր, բայց դե ես էլ չեմ կարա ուղղակի պարապ նստել, որոշեցի, որ պարտադիր ինչ-որ բանով պիտի զբաղվեմ, ես էլ այդ վեբ դիզայնի մեջ սիրում էի գույները, այդ ամեն ինչ, ու որոշեցի, որ կարելի է պոստերներ պատրաստել, ու պոստերները հիմնականում նվիրված էին կանանց, ինչ-որ ոգեշնչող բառերով, բաներով, աֆիրմացիաներով, հա, այդպես, ու տենց էջ բացեցի, այն ժամանակ կոչվում էր Posters Vibe, հա, պոստերին էր վերաբերում ու եթե տենց բան ուշադիր լինեք, ամենաներքևում տենց տեղադրել եմ պոստերների հետ կապված վիդեոները, հետո հասկացա, որ դժվար է մեր հայերին բացատրել, թե պոստերը ինչ է, ինչի համար է, թեպետ ես այնքան սենց ոգևորված էի, սենց հավեսերի մոտ ստացվում, մտածում էի, որ գովազդ էի միացնում, ի սկզբանե բոլորին էի պատմում, երեխեք սենց հավես բան կա, բայց հետաքրքրությունը մեծ չէր, ոնց որ ես էի սպասում։ Բայց որոշեցի չհանձնվել, մտածել ավելի նենց պրոդուկտ, որտեղ սպառող ավելի հա, որ հետաքրքրված լինեն, այսինքն օրվա ընթացքում օգտագործվող ինչ-որ բան լինի ու ծնվեցին պայուսակները։ Հիմա միջավայր շատ մոդայիկ է։ Հա, շատ, հետո չգիտեմ, հա, ինչից էր, բայց ոնց որ անընդհատ այդ մտքումս քանի որ կար պայուսակները, այս թոթ բեգերը, անընդհատ փողոցով քայլելուց տեսնում էի աղջիկներին, կանանց, ովքեր բռնում էին, ասես ոնց որ սենց ինչ-որ նշաններ էր վերևից, որ ինչ-որ ճիշտ ուղու վրա ես, արա։ Տենց սկսեցի պայուսակները անել, բավականին հաջողվեց, սիրվեց, մի քանի ուրիշ տեսակի էլ էի անում, հիմա ճիշտն ասած ավելի շատ ոնց որ այս կլասիկ տարբերակն է։ Այդպես պայուսակներից հետո կայսմիծիչկաները գնացին։ Ցույց տվեք։ Հա, այս կայսմիծիչկաներն են։ Այս կայսմիծիչկան ոնց որ մեր ծաղիկների շարունակությունն է։ Հա, տենց ու հիմնականում, եթե
կնկատեք վառ գույներով, ասես տրամադրություն ստեղծող, որովհետև ինձ թվում է մերոնք քիչ են օգտագործում գույներ, գույներ քիչ են օգտագործում, մտածեցի, որ մեզ պակասում է, Երևանին պակասում է, Հայաստանին պակասում է այդ գույները, նենց որ պոզիտիվ տրամադրություն։ Հա։ Ամեն մեկ իր ձև է ստեղծում այդ տրամադրությունը, Սոնայի մոտ ստացվում է այդ ամեն ինչը ստեղծել աքսեսուարների միջոցով։ Շատ սիրուն է ստացվում։ Իմ չարած ձեր էջում մտեք Սոնայի այդ digital vibe վայ Սոնա այնքան հետաքրքիր պրինտեր ունի, տարբեր մեր մոտ ընդամենը մի քանիսն է ներկայացված, որպես նմուշ։ Մտեք նայեք ինչքան հետաքրքիր բաներ է ստեղծում Սոնան։ Այս բայդությամբ դուք ունեք 4 պրոդուկտ։ Իրականում շատ են ու անընդհատ ինչ որ նոր բան մտածում եմ, չեմ նստում հանգիստ։ Հիմնականում պայուսակներն են, գայսմիծիչկաները, այստեղ ակնոցի պատյաններն են, ասենց էլի փափուկ հարմարավետ, ամռանը իդեպ բավականին շատ վաճառք են ունեցել ակնոցի պատյանները։ Հա, նոթբուքի պայուսակները։ Այստեղ կտեսնեք ոնց որ սենց կոմպլեկտ տարբերակն է, էլի նույն այդ պրինտից ու իրանք երկկողմանի են, որ կողմով էլ որ դուրս գաս ու նույնը պայուսակները իդեպ երբ որ ես ստեղծում էի, մտածում էի, որ արժին են ցանել, որ երբ որ կին աղջիկը դուրս է գալի տանից, չմտածի որ կողմով բռնի դուրս գա, այլ ինքը երկու կողմով էլ նույն պրինտը ունենա ու այդ ոնց որ ավելի հարմարավետ դարձնի։ Մեկը նույնիսկ այսպես։ Հա, էդ էլ ուզեցել եմ, հա, էդ էլ ուզեցել եմ այնպես անեմ, որ լուքերի հետ աղջիկների դուրս գալուց, օրինակ բռնելուց, եթե օրինակ, չգիտեմ, կուզեն սևի մեջ, կուզեն ավելի բաց գույնի մեջ, որ կարողանան իրանք ընտրեն, էլի։ Ու տենց հավեսին սենց բրիլոկի նման բաներ, որ հա, մազակալների մեծ շարք ունենք, տարբերելի գույների, չափսերի, լինում է, որ միանգամից մեծ պատվերներ ենք ստանում, ենթադրենք դպրոցական երեխեքի համար որպես նվեր կամ հիմա շատ մոդա է, երբ որ քո ծնունդն է, հրավիրում ես, հա, լիքը նվերներ ես տալիս, հիմա այդպես էլ է լինում, օրինակ կայսմիծիչկա պլյուս մազակալ, այդպես էլ են անում, տենց էդ էլ է հավես, հիմա էդ էլ է պահանջված։ Ես ասեմ, ես իմ աղջկանից եմ ոգեշնչում շատ, որովհետև ի սկզբանե, սենց ասեմ, iPad-ը մենք գնեցինք իր համար, ինքը տանը շատ է նկարում, շատ, ու տենց տարբեր արդեն մեծ պապկաներ ունենք, ամուսինս ծրագրավորող է, ասեց Սոն, գիտես, կարելի է երեխու նկարները թվայնացնել ու պլյուս արդեն նենց լինի, որ ինքը նկարի ու iPad-ի վրա նկարի, որ էլ այդ թղթերը բան, ոնց որ անցած էտապ է, ու տենց գնացինք իր համար առանք iPad, մի երկու օր բզբզած, ինչ որ տենց մի քանի ծրագրեր քաշեցինք, սկսեց նկարել եւ այլն, բայց թողեց մի կողմ, ասեց մամ, ես սրանով չեմ կարողանում նկարեմ, այս իմը չի, ինքս իմա ջրաներ, ֆլոմաստեր, մատիտներ, մի խոսքով, հա, Իրանը չսիրեց, ես էլ սկսեցի, ես իրականում շատ էի սիրում, հիմա այդ պոստերներից հետո մտածեցի ինտերնետում, որ մտնում էի Pinterest եւ այլն, ասում եմ Աստված, իմ սիրունությունները ոնց են մարդիկ սարքում, ոնց են նկարում, բան, ու հետո սկսեցի կամաց ես նկարել, էլի տենց շատ դժվարությամբ, օնլայն կուրսեր անցնելով եւ այլն, բայց եկա հասա նրան, որ արդեն հիմա ավելի բարժ եմ նկարում։ Ինչու՞ որ սա ավելի բարժ մարդը եկա բրենդա ստեղծել, մի քիչ ավելի բարժ եմ նկարում։ Այս ամեն ինչը իրականում անցած տարվանից է։ Մենք
փոքրիկ ենք, նոր ենք, բայց բավականին արդեն երկար ճանապարհ ենք անցել, մի քանի խանութներում ունենք մեր պրոդուկտները։ Ինձ թվում է ձեզ անհնար է չնկատել, ցանկացած վայրուրել գնաք որտեղ որ ձեր բրենդը ներկայացված է, այնքան բառ ու sense գրավիչ է, որ միանգամից դու իրան նկատում ես։ Ինքը տանում է քեզ այդ կողմ։ Դա էլ պիտի լինի ինձ թվում, հա, որովհետև Սոնային է նայելով, ինքս այնքան պոզիտիվ, էմոցիոնալ, sense ինչ որ ոնց որ արել լինես, ծաղիկները շատ նման է։ Ինձ թվում է ինքը պրոստը տակ չես ծաղիկներն, որովհետև Չէ, ես էլ ձեզ եմ նմանացրել դրա համար, հա։ Դուք էլ միշտ պոզիտիվ շփտացող դրա համար որոշեցի, որ մենք իրար գտել ենք մի խոսքով։ Ինքս եթե համագործակցելու ինչ-որ բան կա պարտադիր, նախ կանանց եմ սատարում, հա։ Չգիտեմ ինչի իմ մոտ այդ իրար հետ աշխատելը կանանց հետ իմ մոտ ամենալավն է ստացում, ցենց հարթ է գնում ու փորձում եմ, եթե փոքրիկ ինչ-որ բիզնես է կամ ընտանեկան բիզնես է, միշտ ասում ստարայս իրանց աջակցել։ Ու շապիկների, իդեպ շապիկներ էլ ունենք, շապիկները ի սկզբանե որ ուզում էի տենց գաղափար ունեի, ուզում էի անել, ամուսինս ասեց լսի ամբողջ Հայաստանը, ամբողջ Երևանը շապիկներ են տպագրում, արտադրում, մի խոսքով արի դրա մեջ մի թափվի, արի դու քո այս աքսեսուարներով բավարարվի։ Ես էլ ասեցի, չէ, ես պիտի փորձը անհնար է։ Ասես դե լավ, տես ես քեզ զգուշացրեցի, որ տիպա այդքան էլ լավ չի լինելու։ Ասեցի, ես պետքա փորձեմ։ Միջև իդեպ տենց է, միջև չփորձես, չես իմանա թե ոնց կստացվի։ Ու սկսեցինք շապիկների վրա եւս տպագրել, ու մեր, սենց ասեմ, ամենալավ վաճառք մեզ ապահովող պրոդուկտը ներկա պահին, այդ մեր շապիկներն են, որովհետև, հա, արի ու տես, հա, ներկա պահին շապիկները մաքսիմալ, այսպես լավ վաճառվող պրոդուկտն է մեր, ու պրինտերն է տարբեր, տենց հետաքրքիր ձևով, մի խոսքով որ մտնեք էջ, այսօր իդեպ ուզում էի հագնեի մի հատը, բայց հետո աղջիկս ասեց մամ չէ, արի ես լուքը այսօր հագի, մի խոսքով որ Սոնայի աղջիկն է այսօր կազմել իր լուքը։ Ասում էր որ կապույտը շատ նորավոճ է, մամ արի դու կապույտ գույնը հագի։ Այդպես ոնց որ անընդհատ փորձում ենք ինչ որ հետաքրքիր պրոդուկտներ ստեղծել, նաև ունենք բաներ, այս վերջերս փոստքարտեր, բացիկներ, հա, բարձվում է մեր ովքեր որ տուրիստները, հա, տուրիստների մոտ շատ ընդունված է բացիկներ, փոստքարտեր Օրինակ եվրոպացիները ունեն ավանդույթ, որ իրանք այդ ուր գնում են, փոստքարտները ուղարկում իրանց ընտանիքների անդամներին, այդ ես տես կուրսեցիներիս միջոցով իմացել եմ այդ ավանդույթի մասին, նոր իրանք գնում են, մեկ էլ կորչում էին այդ սուվենիրային այդ փոքրիկ խանութները, ինչ են անում, ամեն մեկը գնում էր բացիկ ման գալու, ավանդույթ էր։ Պարզվում է, հա, այդպես Սկսել ենք նաև այդ բացիկները, պոստկարտերը, LS դիզայներով, ինչ բաներ կան։ Սկսել եմ ինչ որ այդ վերջին պրինտը որ սարքել եմ մուրաբաներ են, տարբեր համերի մուրաբաներ։ Հա, համ թիշերթ ունենք տենց մուրաբայով, համ էլ ունենք տենց արդեն պոստկարտերը տարբեր, տենց 9 տարբեր մուրաբաների համերով։ Հա, սոված եք եղել նկարել։ Ես ընդհանրապես ուտելու հետ կապված, հա, ուտելու հետ կապված տենց հա, սիրում եմ մեր հայկական համով նման գաթայի, իդեպ գաթայի պրինտն էլ ունենք, այդ գաթայի պրինտն էլ սենց ինքը գաթան է ու Բաղադրատոմսն է իրա նկարված, գրված, անգլերեն թե ինչեր է հարկավոր ու ոնց պիտի պատրաստես գաթան։ Միտք, բամես մոտ ինչ եք բերում։ Սիրով ձեր մոտ եք կվերեմ։ Ուզում էի հարցնել, դուք փոքր վաղտ ինչի մասին եք երազում։ Փոքրիկ Սոնան, որ կար Երևանում, ինչ էր ուզում։ Հիմա չեմ հիշի ճիշտն ասած, ինչի մասին էի երազում։
Իդեպ միշտ չի որ ոնց որ Հայաստանում միշտ չի որ ապրել ենք, հա երկար տարիներ Կիևում եմ ապրել, Ուկրաինայում, հա, իհարկե, հետաքրքիր է, չէ, իհարկե հետաքրքիր է, դա ամենահետաքրքիրը, մենակ պրոդուկտները չեն, մենք ուզում ենք ձեզ ճանաչենք։ Այնտեղ դպրոց եմ ավարտել, հետո ունիվերսիտետ, Ռեպատրիանտկա։ հետո արդեն ամուսնանալուց նոր եկել եմ, այսինքն ծանոթացել եմ ամուսնուս հետ, այո, մենք ենք եղել։ Հետո արդեն եկել եմ, ինչքան ժամանակ է, 13 տարի ամուսնացած եմ, ուրեմն 13 տարի է Երևանում եմ ու միշտ եմ ուզեցել ճիշտ ասած Երևանում ապրել, որովհետև այստեղ ուրիշ է, չգիտեմ, ես ինձ այստեղ տանն եմ զգում, ինչքան էլ որ դրսում իր պլյուսներով, չգիտեմ, մինուսներով հանդերձ, միևնույնն է, այստեղ Երևանում ամենալավն է։ Ոչ միտեղ չենք ուզում գնանք, ոչ ես, ոչ ամուսինս, թեպետ լիքը ինչ-որ տարբերակներ, անդադ տենց կողքից, թե Ամերիկա, թե Եվրոպա։ Ինչն է փոխվել, բացի նրանց, որ ամուսնացել եք, ընկերությունն է փոխվել, տենց պարզ բաները հասկանալի է, բայց ինչ-որ կան ինչ-որ նյուանսներ, որոնք որ տենց անտեսանելի են վրոդի, առաջի հայացքից, բայց դուք գիտեք։ Որ ասեմ, տենց ինչ-որ բաներ երևի թե ավելի ույուտ է այստեղ, ավելի դու քեզ տանն ես զգում, ավելի հարմար է, քաղաքը փոքր է, մի ծայրից մյուս ծայրը գնալու համար ես ոտքով շատ եմ քայլում, շատ ինձ այստեղ հարմար է ավելի, որ քաղաքը փոքր է, մարդիկ մեկը մյուսին ճանաչում են, մի տեսակ այդ առումով ինձ այստեղ հարմար է, էլի։ Իսկ ինչ խոչընդոտների եք հանդիպել տեղափոխվելուց։ Խոչընդոտների չի ասի, ուղղակի դժվար էր ծնողներիցս հեռու, քուրիկիցս հեռու, հա, իրանք այնտեղ են, թեպետ հիմա այդ պատերազմի այս պայմաններից ելնելով 3 տարի արդեն տեղափոխվել են Ֆրանսիայում են բնակվում, տուն տեղ ամեն ինչ թողել են, տեղափոխվել են։ Բայց փառք էլի լավ է։ Էլի լավ տեղ են։ Հա, էլի լավ տեղ են, բայց գիտեք, մեծերի համար շատ դժվար է տեղափոխվել, լեզուն չիմանալ, զրոյից ընկերություն, չգիտեմ, տուն, աշխատանք, առօրյա, շատ բարդ է։ Չգիտեմ, այդպես է ստացվել, այնտեղ կարծեմ ծանոթներ ունեն, հա, քուրիկս էլ այնտեղ, թեպետ ամուսինը Կիևում է այնտեղ ոնց որ սենց առանձին են ստիպված հա չեն կարող միասին լինել, այնտեղ պատերազմական դրությունը իրավունք չունի տղամարդը դուրս գալ մինչև 60 տարեկան։ Ինչևից ցանկանում եմ ձեզ, որ մաքսիմալ շուտ հա ընդհանրապես հա խաղաղություն ողջ առողջ կան հասնեն ստեղ իրար գրկեք կամ ես գնամ իրանք ինձ են սպասում անդադ ասում են ես ամեն տարի համ աղջիկաս հետ համ երբ որ աղջիկս չկար էլի ամեն տարի ոնց որ ամռանում ենք գնում էինք թե ծով թե հա մամայի պապայի մոտ բայց այս արդեն 3 տարի է ցավոք չեն գնացել իսկ ինչի օրինակ ձեր ծնողները որոշեցին գնալ Ֆրանսիա ոչ թե Երևան Դե իրանք Ուկրաինայի քաղաքացի են ու եթե հիմա շատ անկեղծ լինեմ, հա, այնտեղ իրենց հնարավորությունները շատ է, ապահով են իրանց ավելի զգում ֆինանսապես աջակցություն ունեն, բայց այստեղ ցավոք սրտի, հա, այստեղ այդ հնարավորությունը չկա, իրանք էլ արդեն թոշակառու մարդիկ են Լավ տեղ եք, հարցինի ծնողներ, սիրելի ծնողներ, առաջի երթին շնորհակալություն, որ սենց տաղանդավոր աղջիկ ունեք ու սենց ինքը վառ գույներով լցնում է մեր քաղաքը, ձեզ էլ ցանկանում եմ վառ տրամադրություն, որ երբեք չհուսահատվեք, իմանաք ամեն ինչ շատ լավ է լինելու, Աստված վերև կա, բոլորից լավ նայում է, չանհանգստանաք։ Ինչ նպատակներ ունեք ձեր բիզնեսի հետ կապված կամ ինչ-որ այլ մտքեր ունեք նպատակներ
նպատակները շատ են, այս վերջերս ասելով փետրվար ամսին մասնակցեցի AGBU-ի մասին լսել եք, հա, AGBU-ի կինձեռներեց ծրագրին։ Ոյ, այնքան շատ գործընկերներ ունենք այնտեղ մասնակցել են ծրագրին տարբեր ոլորտներից։ Իրանք շատ լավն են ու փետրվար ամսին, այս տարվա փետրվար ամսին մասնակցեցի ու դարձա դրամաշնորհի, հա, շնորհակալ եմ, այդպես, այդ ոչ առաջին փուլը, բայց երկրորդ փուլում տենց հնարավորություն կար։ Ու հիմա սարքավորում ենք ձեռք բերել, բայց ճանապարհին է դեռ ամեն օր տենց հեռախոսը բացում եմ, նայում եմ, տեսնում ուր է հասել։ Հաճելի սպասումների մեջ եք։ Սպասումների մեջ ենք, մի քանի սարքավորում ենք ձեռք բերել, հուսանք, որ մեզ կօգնի էլ ավելի արագ ամեն ինչ կազմակերպել, տպագրության հետ կապված է, նոր պրոդուկտներ ստեղծելու հետ է կապված, այնտեղ բաժակներ, ափսեներ, գլխարկներ, կեպկաների մասին է խոսքը։ Հա, ու արդեն թիշերտների հետ էլ կապված, ոնց որ արդեն տանը կկարողանամ էլ ավելի արագ ու ենթադրենք ինչ որ մեկը կցանկանա M չափի կամ L չափի միանգամից կտպագրվի ու կարողանանք հաճախորդին տալ։ Շատ լավ նորություն է, հա, որ ուրախանում եմ սենց բաներից։ Ու ապրեն իմ չարոց AGP-ում, որ այդքան խրախուսում են մեր հայկական արտադրողներին։ Շատ։ Ու կանանց, այո, կանանց։ Երևի ամեն երկրորդ մեր գործընկերը, կին գործընկերը, ինչ որ մի կապ իրանց հետ ունի կապ AGP-ի հետ։ Իրանք հրաշք են, իրանք շատ մեծ աշխատանք են անում, գովելի է, որ մեր կանանց կողքին են, աջակցում են, ու ես էլ տենց սպասումների մեջ եմ։ Շատ լավ է։ Ձեր աղջիկը մասին կպատմեք մեզ։ Այն տարեկան է, ինչ Իմ աղջիկը 11 տարեկան է, անունը Մարիա, շատ ավելի ամաչկոտ, ինքնամփոփ, տենց շփվող չի, բայց շատ սիրուն նկարներ է նկարում։ Ես չեմ էլ կասկածում, եթե մաման այ որ թույլ տար, ես կբերեի, բայց տենց ամաչում է իր նկարներից, ման հեռախոսի մեջ կա կարող է նկարները բանանեք ցույց տալ։ Էդ էլ չի թողնում։ Ինչու՞ Մարիա, ինչու՞։ Օրինակ մեր մենեջերը Սրահի, էլի շատ ջահել տաղանդավոր աղջիկ է, ինքն նկարներ անում ու ես պարտադիր ասում եմ կախի պատից։ Հա, շատ սիրուն է։ Կախի պատից ու այսօր իմիջիալից նարեկացի կենտրոնից մարդ հիմնադիրն է մոտեցել, տեսել է նկարներն, ասել է բերեք մենք մեր մոտ բանանենք, ներկայ դրա համար Մարի ջան, մի ամաչեք ցուցադրել ձեր նկարները։ Ձեր ամուսինը ոնց է վերաբերվում ձեր այս գործունեությանը։ Ամուսինս առաջին իսկ օրվանից պայդերշկա է արել, որ հա պոստերների հետ կապված եմ ասում եմ տենց ինչ որ գաղափար ունեմ, ուզում եմ անեմ, ասում եմ ասից արա, ինչու՞ չէ։ Տենց որ սկսեցի անել եւ այլն, հետո որ ուզեցի արդեն պայուսակներ, կասմետիչկաներ, որ ինքս ճիշտ ասած ամենասկզբում մեր հարևանուհուն էի տալիս կարելու համար, հա, այդ պերիոդ ինձ շատ օգնեց, ոնց որ բան արեցի, բայց հետո անընդհատ sense ինտերնետը փորփրելուց ասում եմ, վայ, էս էլ կարանք անենք, վայ, էս էլ կարանք անենք, բայց ինքը ցավոք այդքան շատ ժամանակ չուներ, ինչ որ նորություններ, որտեղ ինքը զուգահեռ աշխատում էր, նորություններ, բաներ անելու։ Սկսեցի ես մտածել, ասում եմ, ես էլ կարամ անեմ։ Ինչի՞ չէ։ Ու տենց վիդեոներ նայելով, բան տանը փոքրիկ, բայց հին կարի մեքենա ունեինք։ Զինգեր։ Չէ, էլի ավտոմատ էր, բայց դե իր դարը ոնց որ ապրածելի բան չէր իրանից ներկայացնում։ Տենց հանեցի,
Սիրուն նստեցի, բայց ասեմ, որ ես ոչ թելել գիտեի այդ կարի մեքենան, բացարձակ ոչ մի բացարձակ, նույնիսկ թելել միացնել, չգիտեմ, ոչինչ չգիտեի, տենց ամուսինս եկավ, տեսավ երկու օրը ինչ որ չարչարում եմ շատ ուպորնի, տենց նստած, փորձում եմ ինչ որ բան ստանամ, ասեց վեր կաց գնանք քեզ նոր կարի մեքենա առնել, ասում եմ լսի, ես դու չես հասկանում, ես նույնիսկ թելել չգիտեմ, այդքան գումար տանք կարի մեքենային, ես կարող ընդհանրապես չեմ էլ կարում Զլատոյ չլայեք ասեց չէ, տենց չի լինի վեր կաց մի խոսքով, ասեցի լավ, հələ գնանք տեսնենք, ես էլ արդեն տենց բանի մեջ էի ընկել վեր կացանք, գնացինք տարբեր ինչ որ սարքավորումներ կար, կարի մեքենաների տարբեր տեսակներ կար, ասեցի ինձ տենց թանկանոց ինչ որ բան պետք չէ, էլի ամենապրիմիտիվ զուտ, որ հասկանամ ես կկարողանամ, թե չէ ուզում ինչ որ շատ գումար ծախսեինք դրա համար, որտեվ դժվար թե, որտեվ ես ուր կարելը ուր։ Մի խոսքով, բայց իդեպ շատ լավ հիշում եմ, երբ որ վաճառողուհին մոտեցավ, այդքան էլ հաճելի, չէ նկատի ունեմ, այդքան էլ հաճելի տենց բանով չէր, մի տեսակ սենց բաներ ինձ նայում, տիպը դու ինչ ես եկել, ինչ ես փորձվել, ոչ մի բան չես հասկանում, մի խոսքով շատ ջղային ձևով եկավ նստեց, բացատրում էր թե թելը ոնց է պետք թելել, կոճը ոնց է պետք դնել, ես շատ լարված, ոնց որ առաջին տենց ինչ որ անվճար մի հատ մի 10 րոպեանոց դասեր էլի ասում եմ Աստված, իմ ամուսինս է սենց վերևը կանգնած բաներ անում, թե մի խոսքով շատ դաժան էր, բայց վերցրեցինք ու իդեպ վերցրեցինք այն մոդելը, որը որ ամուսինս ասեց լավ կլինի, այս տարբերակը վերցնես, որովհետև քեզ ավելի հեշտ կլինի։ Որն եք վերցրել։ Տենց ինչ որ չգիտեմ անունը չեմ հիշում, բայց ոնց որ շատ էժան տարբերակը չվերցրեցինք ու իդեպ շատ ճիշտ որոշում էր։ Հա, ֆունկցիաները ավելի շատ էր ու հեշտ էր։ Ինքն դժվար է ընտրելու կարի մեքենա։ Որ հիշում եմ ինքս որ նոր փորձում էի սովորել։ Իմ համար ինձ ճոմն էի ես։ Չես էլ հասկանում իրանց տարբերությունն ինչու՞մ է։ Ու այդպես էլ կար։ Դրա համար եմ հարցում որ Տենց մեկը ընտրել եմ հիմա տանն է։ Իմ բանն ընկերուհին արդեն դարձել, որովհետև վայ ինչ դաժան էր այդ միջև սովորեցի, միջև հասկացա YouTube-ով, չգիտեմ 0-ից, այ հիմա էսենց պիտի անես, առաջին իմ կայսմեցիչկան, որ ես կարել եմ Ես կարել եմ 8 ժամում։ Նորմալ է, 8 ժամում։ Առանց օգնողի, չէ՞։ Առանց օգնողի հիմա արդեն մոտ 40 րոպե մաքսիմում տևում է։ Բա Էլ ինչ հոբիներ ունեք, ինչ նախասիրություններ ունեք։ Ինչու եք զբաղվում ազատ ժամանակ, չնայած սպորտ, միանշանակ Спорт, это моя любовь. Серьезно? Հա, սպորտ, շաբաթը մինիմում 3 անգամ, սովորական ջիմ, ֆիթնես, ինչ պատահի, հա, նույնիսկ այս ամբրանը, քանի որ այնքան անտանելի շոկ էր, անհնար էր ցերեկները գնալ, ես հատուկ շատ վաղ էի արթնանում, մինիմում ժամը 7-ին, որպեսզի գնամ առավոտյան ջիմ, հետո նոր ժամը 10-ին, արդեն 10:30 ես լինեմ տանես արևից հեռու։ Հա, հոբի որպես կարամ ասեմ, իմ անբաժան մասն է ինձանից կազմում սպորտը ու բոլորին եմ խորհուրդ տալիս, աղջիկները երբեմն մոտենում են կամ ստորիով սենց կիսում եմ սոն դու էլի գնացել ես, ես էլ եմ գալու, այս վերջերս մեր դպրոցի մամաներից մեկը ասում էր սոն ես էլ եմ ուզում գամ, ես խոսք եմ տալիս, ես հաստատ գալու եմ։ Հիմա Ջուլիա ուզում եմ ասեմ, ուր ես դու։ Ասաց հաստատ գալու եմ, բայց չկա։ Սոն ես հեսա գնալու եմ սպորտ այդ շորերից առնեմ ու գամ հետը հիմա չունեմ։ Ինչևից է, բայց սպորտը պարտադիր է, աղջիկաս էլ երբեմն տենց, թեպետ իմ աղջիկն ու ամուսինը իրար են շատ նման, իրանք պասիվ են, մենք իրար հետ կապ չունենք։ Իրանք ու սպորտը այդ առանձին լրի բաներ են, աղջիկս էլ չի սիրում ոչ քայլել, ոչ մի խոսքով, այդ առումով դաժան է, ես մենակ եմ։
Ինչ երազանքներ ունեք։ Երազանքներ, կուզեի օրինակ ավելի ճանաչված լիներ մեր բրենդը, դրա վրա ենք աշխատում, թեպետ այս վերջերս ոչ գովազդ եմ միացնում, ինչ-որ շատ пассив եմ, բայց ինձ որ տենց հիմա ասեմ пассив եմ, շատերը կասեն, «Նախր սթորիներ անում ես, հա, ինչ-որ կաս, այդքան էլ пассив չես», բայց ինձ թվում է ես пассив եմ, ես ինքան բան պիտի անեմ ու չեմ անում։ Ձեր էներգիան այնքան շատ է, դրա համար դուք այդ էներգիային համարժեք եք դատում, չէ՞։ Անդադ ուզում եմ, հա, ճանաչելիությունը կուզեի, օրինակ մեր բրենդը, որ ավելի ճանաչելի լիներ, մեծանայինք, գուցե ինչ-որ մի օր մեր փոքրիկ խանութ ունենայինք, որովհետև պրոդուկտները շատ են, հաստատ խանութը կլցվի, էլի, ասենց ասեմ, որովհետև այս վերջերս էլ իդեպ չխոսեցի, բայց շորիկներ էլ ենք պատրաստում, շորերի համար չգիտեմ տեսել եք թե չէ, հա, ամառային, հա, սարապանչիկները, այդ էլ մի ուրիշ պատմություն է, մեր Հայաստանում նոր բերել են այդ տպագրելու սարքը, որտեղ հնարավորություն ունես նաև ոնց որ բամբակյա կտորի վրա եւս տպագրել։ Ես ասում եմ, ես ամենաառաջինն եմ լինելու, ես ուզելու եմ սենց այսպես ու պահ եկա, որ արդեն պիտի անենք, մի շարք դժվարություններով, մի խոսքով բավականին երկար տևեց ու ավելի ուշ եղավ այդ շորիկները, քան թե ես կուզեի, բայց միևնույն է, մի ասենց պահ եկա, որ ես պիտի արդեն որոշեի կամ տպագրում ենք, կամ ընդհանրապես ես հրաժարվում եմ այդ մտքից, ասենց նստած եմ, ասում եմ, Աստված, բայց ես հիմա այնքան սենց տրամադրությունս ամբողջովին փչացած, ես նույնիսկ այդ պահին լաց էի լինում, ասում եմ, ախր ոնց կլինի, ես պատրաստվել եմ, արդեն պիտի տպագրության տրվեր, մի խոսքով տենց մի քիչ նեղվեցի, բայց պիտի շուտ որոշում կայացնեի, որ ոնց որ ճանապարհ էինք էլի։ Ասեցի, չէ, ես ուզում եմ, ես պիտի անեմ։ Ճիշտ է, չկարողացա ամբողջովին այն ինչ որ կարեցինք եւ այլն ոնց որ վաճառեմ ամբողջովին, բայց ոչինչ, կմնա մյուս տարի։ Բայց դատո արեցի, էլի եմ ասում, որ պետք է անպայման փորձել, եթե նույնիսկ դժվար է։ Ես լսելով, որ մի տարվա ընթացքում դուք հասցրել եք այսքան բան սովորել ու անել, նշի որ հեշտ է, չէ՞։ Դուք հիմա ասես նայեք գեղեցիկ պատկեր եք տեսնում, բայց իրականում այս ամեն ինչի հետև առելի մեծ աշխատանք կա, ցանկություն ամենակարևորը ու չհանձնվելու հմտություն ասեմ, որտեղ ամեն մարդ չի, որ կարողանում է մինչև վերջ պայքարի ու գնա դեպի իր նպատակները, այնօր հիացած եմ ձեր այդ օպտիմիզմով, որտեղ շատ անգամ դա պակասում ամեն շրջապատում, այնօր 1, 2, 3 խոչընդոտի հանդիպում ես, արդեն սկսում ես հուսահատվել։ Այդ շատ բարդ չի կարելի։ Պահեք ձեզ դիք։ Եվ չվախենաք, աշխատեք, երբեմն նույնիսկ երբ որ անգնում եք, վեր կացեք եւ գնացեք առաջ։ Ոնց որ փոքրիկ բալիկները մինչեւ քայլել են սովորում, քանի անգամ են վեր ընկնում։ Նորմալ է։ Բրավո ձեզ։ Հա, հուսահատվել պետք չի, իդեպ իմ վախերից մեկն է, որ ես երբեմն ասենց ասում եմ, եթե ուրեմն ինչ որ քայլեր չանես, բան չանես, չէ, ախր ոնց որ մեղավորը դու ես լինում, այսքան ժամանակ ես տրամադրել, ուշ, երանգ, գումար, չէ։ Գումար ես ներդրել ու մի օր որոշես, որ էլ չես ուզում, այդ կատաստրոֆա կլինի։ Բայց տրամադրության անկումներս վերջերս իմ մոտ բիզնեսի հետ կապված շատ է լինում։ Չգիտեմ, ինձ թվում է, թե բոլորը հասան տիեզեր, քայես, ես ինչ շատ պասիվ եմ, շատ քիչ բան եմ արել։ Կա տենց բան։ Գերամբիցիոզ եք դուք ուղղակի։ Այդ շատ լավ է իրականում, որ դուք պլանկեն շատ բարձր եք դնում, այդ շատ լավ է։ Բայց sense հանգիստ եք, մենք ձեր կողքին ենք, չանհանգստանալ։ Ամեն ինչ իր անունով գնում է, ամեն ինչ իր ժամանակին տեղի է ունենում։ Չես կարող, չէ՞, մի անգամից մի հատ։ Դե բնականաբար կամած կտորները դա ուտում ես, որ հասցնես մարդ։ Չէ՞, մեր շուկան շատ փոքր է, դժվար է։ Այստեղ ինչ որ շատ ծավալվել, թեպետ մեծ պատվերներ են լինում, օրինակ կորպորատիվ պատվերներ եւս ընդունում ենք, թե շապիկներն են, թե բլոկնոտներ, մի խոսքով կեպկաներ, պատյանները, հա, շատ է լինում։
Այդ իմ ամենասիրած պահն է։ Այդ պատվերներ ստանալը։ Մեր բոլոր գործընկերները սիրում են կորպորատիվ։ Որ գործընկերը չի սիրում կորպորատիվ պատվեր ստանալ։ Իմիջիայլոց ինձ թվում է այդ է ճանապարհը հենց հայ արտադրողների համար, որպեսզի միանգամից մեծ տարածում ստանան ու ճանաչելիությունը բարձրանան, որովհետև հատո վաճառքը ինքը հաճելի բան է, բայց մեկը դրա ճանապարհը շատ ավելի երկար է։ Հա, հետո ֆինանսապես շատ ոնց որ կորպորատիվը բնականաբար մի անգամից է տեսնում, հա։ Իսկ նենց Ինչ կցանկանաք ումային։ Միայն ու միայն լավ բաներ դեպի առաջ, ել ավելի նոր, հետաքրքիր ծանոթություններ, ձեռքբերումներ, հա, միայն մենք էլ ենք նորը, քեզ համարյա 5, mēs մի քանից 5 ենք մենք էլ։ Հա, պետք է միշտ պոզիտիվ, այդ պոզիտիվ լինելու ոչ չես կարող 24 ժամ պոզիտիվ լինես, հա, այդ Հեսա կամերան ենք լացենք Քիչ դժգոհենք, հա, այդ կարևոր պահը, թող դες մոտ էլ միայն կանաչ ճանապարհ լինի, ձեռքբերումների ու լիքը լավ բաներ ձեզ։ Այդ շնորհակալություն ու ամենակարևորը ձերպես պոզիտիվ մարդկանցով մենք շրջապատված ենք, որովհետև այնքան ոգեշնչում եք։ Ես որ էլի եմ անկեղծ եմ ասում, որ sense անձնավորությունների հանդիպում եմ կյանքում, ես զգում եմ, որ հույս կա, լույս կա, որ ամեն ինչ չի, ինչ որ այդ dark mode-ի մեջ, լավն էլ կա, այս sense-ը լինում, այս sense mode-ը փոխենք տրամադրություններ։ Ինչի համար եք ամենաշատը շնորհակալ Աստծուն։ Ամեն ինչի, որ կամ, որ արարում եմ, որ ընտանիք ունեմ, որ ապրում եմ Հայաստանում, տենց ինչ-որ կոնկրետ մի բանի համար չէ, որ աղջիկ ունեմ, մի խոսքով, են ամենա ստանդարտ, ամենա բանալնի բաները, որ ունենք, պետք է գնահատել ու օրվա ընթացքում անպայման փոքրիկ ինչ-որ մի լավ բան գտնել, թե չէ, եթե սկսենք, չգիտեմ, փորփրել եւ այլն, ինչ-որ բաներ հաստատ վատը կգտնենք, բայց պետքա պարտադիր օրվա ընթացքում, չգիտեմ, ինչ որ մեկին տեսա, ժպտացիր, կոմպլիմենտ արեցիր, սենց, վсё, օրը ստացվեց։ Ես շատ շնորհակալ եմ, որ մեծանալով ու ապրելով արտասահմանում դուք մնացել եք իսկական հայուհի, պահպանել եք ձեր մեջի հայկական ստержня, այլն չգիտեմ ոնց ասեմ, բայց ինձ թվում է դուք հասկացաք, որովհետև նույնիսկ շատ անգամ Հայաստանում չեն կարողանում այդ պահպանել։ Շատ գեղեցիկ խոսում եք հայերեն ու վստահ եմ պահպանում եք այդ հայկականությունը, ձեր աղջկա միջոցով տարածելու եք դեպի ապագա։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք։ Հիացած եմ ուղղակի։ Շատ հավես անցավ։